Դու կարող ես ընտրել ճանապարհը ու անգամ ուղղությունը որոշել, բայց երբեք չես կարող ենթադրել, թե որ պահին կլինի վերջին կանգառը։ Կներեք, Հա, լսում եմ։ Դուք տաքսիստ եք, չէ՞։ Մի վայրկյան ուշանալը, մի րոպե շուտ շարժվելը ու անգամ մի շրջադարձը կարող են բաժանել կյանքդ միջևի ու հետոյի։ Դրա համար էլ դու ստիպի որ խոսա։ Կամ ինքն ա, կամ ինքը գիտի ով ա։ Բայց նայ, թևեր չես տալիս, գլուխը չես շոյում ու զոհ չես սարքում։ Քո բախտը ոչ մանկության հարցում ա բերել, ոչ էլ հիմա։ Մանկատանը լավ օրվան սպասելը այդ նույնն ա, ոնց որ ամենացուրտ գիշերը սպասես, որ պատանի տակ վարդեր բացվեն։ Անի! Մենք Ադամյան Հարութի հետևից ենք։ Հարութ! Հարութ! Դու պետք է ստիպես տաքսիստը որ խոսա։